Ուշադրություն, սիրելի բարեկամ, եթե ձեր գնացինքնա շարժը ձեզ կանգնեցնում է որոշակի դժվարությունների առջև, առանց ապաղելու զանգահարեք Կալիֆոռնիա Lemon Law Center փաստաբանական գրասենյակ, ուր մեր մասնագետները կհայտնաբերեն ձեր ինքնաշարժի թերությունները և դուք ըստ Կալիֆոռնիա օրենքի կվերահատուցվեք։ Մենք վարձատրվում ենք ձեր գործի հաջողավարտի դեպքում։ Մինչ այժմ մեզ դիմաց հաճախորդների 99%-ը դրական լուծում են ստացել ընդամենը 35 օրվա ընթացքում։ Անվճար խորհրդակցության համար զանգահարեք 818-547-5777 հեռախոսահամարով։Cars Autocentron առաջարկում է նոր եւ օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Cars South Central Avenue, Glendale, California, Central եւ Elk փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063. Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Հայաստանի արտադրադատության նախարար Հովհաննես Մանուկյանն այսօր Սերժ Սարգսյանի հրամանով ազատվել է զբաղեցրած պաշտոնից։ Արձակուրդում գտնվող արդեն նախկին նախարարը հրաժարականի դիմում էր ներկայացրել։ Առայժմ հայտնի չէ, թե որն է սեփական դիմումի համաձայն աշխատանքից ազատվելու պատճառը։ Հովհաննես Մանուկյանը արտադրադատության նախարար էր նշանակվել անցած տարի ապրիլին, իսկ մինչև այդ Վրաստանում Հայաստանի դեսպանն էր։ Երևանում լուրեր են շրջանառվում, որ առաջիկայում ազատվելու է այլ պաշտոնի նշանակվելու նաև սոցիալական ապահովության և կրթության նախարարները, իսկ երեք պորտֆելները կարող են տրվել հայ հեղափոխական դաշնակցությանը, որի հետ կարող է նոր կոալիցիա ստեղծվել։ Այսօր Երևանում սպանություն է եղել։ Շենքի բակում գնդակահարել են նախկինում դատապարտված Չուգուն Մականունով մի քրեական հեղինակության։ Ցերեկը ժամը 2:45-ին ոստիկանությունում հաղորդում է ստացվել, որ Տիգրանյան փողոցի թիվ 5 շենքում կրակոցներ եւ բղավոցներ են լսվում։ Դեպքի վայր ժամանած բժիշկները հիվանդանոց են տեղափոխել 35-ամյա Արթուր Հովանիսյանին, ով հիվանդանոցում մահացել է։ Դեպքի վայրի զնությամբ հայտնաբերվել է 9 մմ տրամաչափի 5 պարկուճ, 9 մմ տրամաչափի 1 գնդակ և 6.35 մմ տրամաչափի 1 փամփուշտ։ Հարուցվել է քրեական գործ սպանության հատկանիշներով, նշանակվել են դատաբժշկական և դատաձգաբանական փորձաքննություններ, կատարվում է նախաքննություն։ Առայժմ հայտնի չէ սպանություն կատարող անձի ինքնությունը։ Այսօր վթար եւ վրայերթ է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 5:20-ի սահմաններում Բագրատունյաց փողոցում բախվել են Մերսերես եւ 06 մակնիշի մեքենաները։ Մինչ վարորդները եւ ապահովագրական գործակալները բանակցում էին, Նիսան մակնիշի մի մեքենա է բախվել Մերսերեսին, որն էլ ինքնաբերաբար առաջ ընթանալով վրայերթի է ենթարկել 5 հոգու։ Ըստ նախնական տեղեկությունների 4 հոգի տեղափոխվել են Երևան բժշկական կենտրոն, 1 հոգի Էրեբունի բժշկական կենտրոն։ Վիրավորներին օգնության են հասել քաղաքացիները, իսկ օպերատիվորեն դեպքի վայր ժամանած շտաբօգնության բրիգադները տեղափոխել են հիվանդանոցներ։ Ոստիկանությունն ու քննչական բաժինը պարզում են վարորդների եւ վիրավորների ինքնությունը։ Պատմական համաձայնություն Իրանի հարցում, դիտենք մանրամասները։ Իրանը միջազգային միջնորդների վեսնյակի հետ բանակցությունների ընթացքում պատմական համաձայնության է հանգել։ Իրանը համաձայնել է ուրանը 3.67%-ից ավելի չհարստացնել։ Միաժամանակ ուրանի հարստացման աշխատանքը եւ հետազոտական ողջ գործունեությունը իրականացվելու է Նաթանզի օբյեկտում։ Նշվում է, որ Իրանում առաջիկա 15 տարիներին ցածր հարստացված ուրանի պաշարները չպետք է գերազանցեն 300 կիլոգրամը։
Իրանի միջուկային ծրագրի շուրջ համաձայնության հասնելու շրջանակներում Եվրամիությունը Իրանի նկատմամբ բանկային գործարքների ապահովագրության և վճարումների SWIFT միջազգային համակարգի հասանելիության պատժամիջոցները կդադարեցնի բոլոր դրույթների գործողությունները, որոնք կապված են ֆինանսական և տնտեսական պատժամիջոցների իրականացման հետ, ասված է փաստաթղթում։ Իրանի վերաբերյալ 7 բանաձևերը չեղյալ կհայտարարվեն համաձայնագրի ուժի մեջ մտնելու պահից, այսինքն ՄԱԿ անվտանգության խորհրդի բանաձևը ընդունելուց 90 օր անց, բայց պատժամիջոցները կարող են կրկին կիրառվել, եթե Թեհրանը չկատարի համաձայնագրի պայմանները։ Իրանի արտգործնախարար Ջավադ Զարիֆը հայտարարել է, թե համաձայնագիրը ստորագրելով կողմերը հույսին նոր էջ են բացում։ Ես կարծում եմ, որ դա պատմական պահ է։ Մենք ընդունում ենք համաձայնագիրը, որը կատարյալ չէ, սակայն դա այն է, ինչ մենք կարողացել ենք հասնել, և դա կարևոր նվաճում է, հայտարարել է Զարիֆը։ Իսկ նախագահ Օբաման հայտարարել է, թե ողջունում է Իրանի միջուկային ծրագրի շուրջ համաձայնությունը և խոստացել է անել ամեն բան, որպեսզի այն իրագործվի։ Ես վետո կդնեմ ցանկացած որոշման վրա, որը կխոչընդոտի պայմանավորվածությունների կատարմանը։ Խաղադրույքը այնքան բարձր է, որ մենք ժամանակ չունենք դրանք քննարկել և հետաձգել, ընդգծել է Օբաման։ Ֆրանսիայի հարավում Մարսելից ոչ հեռու գտնվող Lyon de Bakel ընկերության նավթաքիմիական գործարանում հուլիսի 14-ի գիշերը երկու պայթուն է որոտացել, ինչպես հաղորդել է France Press գործակալությունը, ուժասների մասին տեղեկատվություն չի ստացվել։ Կրակով են բռնկվել թեթև նավթով Ligroin հեղու կացխաջրածինների խառնուրդի երկու ռեզերվուարներ 43,000 խորանարդ մետր ծավալով։ Տեղական իշխանություններն հաղորդել են պատահարի վայրից 1.5 կիլոմետր շարաբղով օդի աղտոտման մասին, սակայն արտանետումները թունավոր չեն։ Ճապոնիայի տարածքի մեծ մասում հաստատված շոկի պատճառով 4 մարդ զոհվել է։ Ճապոնիայի հրշեջ պաշտպանության վարչությունը, որի տնօրենության տակ է գտնվում շտաբ օգնության ծառայությունը, հայտնել է, թե առավել շատ թվով տուժածներ են նշվել Սայտամայի պրեֆեկտուրայում, այստեղ հոսպիտալացվել է 190 մարդ, Օսակայում 185, Կուամամոտոյում 172 հոգի, Տոկիոյում 162 և Այիտիում 161 մարդ։ Անցյալ շաբաթ շոկի գագաթնակետը բաժին է ընկել Կիրակի 2-7 օրվան։ Ընդամենը 1 օրում շոկի պատճառով այստեղ զոհվել է 4 մարդ, 800-ը հոսպիտալացվել է։ Ջերմաստիճանին բարձրացման պատճառով օթերոթաբանները մարդկանց կոչ են անում օգտվել օթորակիչներից երկար ժամանակ չգտնվել դրսում, ինչպես նաև մշտապես ջուր խմել։ Ուկրաինայում արգելում են աջ սեկտորը, դիտեք։ Ուկրաինայի անդերկարպատյան երկրամասում շարնակվում է դիմակայություն իրավապահների և ծայրահեղական աջ սեկտոր խմբավորման միջև։ Ուկրաինայի նախագահ Պյոտր Պարաշենկոն կոչ է արել զինաթափել աջ սեկտորին և երկրի քաղաքական այլ ուժերի, որոնց տրամադրության տակ զենք կա։ Նա նաև համաձայնություններ է տվել ներքին գործերի նախարար Ավակովին և անվտանգության ծառայությանը։ Պարաշենկոն հայտարարել է, ոչ մի քաղաքական ուժ չպետք է որևէ զինված մասնաճյուղ ունենա, ոչ մի քաղաքական ուժ իրավունք չունի սովորական հանցավոր խմբավորումներ ունենալ։ Իշխանությունները թույլ չեն տա պատերազմի պայմաններում ապակայունացնել երկրում տիրող իրավիճակը։ Պարաշենկոն Մուկաչևոյի հակամարտությունը պատճառաբանել է մաքսանենգության հոսքերի վերաբաշխմամբ, պահանջելով տարածաշրջանում հետաքննության արդյունքներով կադրային համապատասխան որոշումներ ընդունել։ Նշենք, որ հուլիսի 11-ին փոխհրաձգություն էր գրանցվել Մուկաչևոյում, ինչի հետևանքով հրաձգության 3 մարդ է զոհվել, տուժել էր 14 մարդ, որոնցից 6-ը իրավապահներ, 3-ը քաղաքացիական անձինք, իսկ 5-ը աջ սեկտորի ներկայացուցիչներ։ Հրաձգության մեղսակցության համար ձերբակալվել է աջ սեկտորի 2 ակտիվիստ։ Նյու Յորք նահանգի ֆինանսական ծառայությունների դեպարտամենտը ստուգումներ է սկսել Deutsche Bank AG-ում կապված Ռուսաստանում փողերի լվացման մասին տեղեկության հետ։ Ստուգումները սկսվել են 2015 թվականի հունիսից։
DFS-ի տվյալով ռուս հաճախորդները Deutsche Bank-ի աշխատակիցների օգնությամբ երկրից դուրս են բերել զգալի քանակությամբ գումարներ, ինչպես հարկն է այդ մասին չտեղեկացնելով պետական գերատեսչությանը։ Deutsche Bank-ում առաջին ֆինանսական խարդախությունների մասին լուրը հայտնվեց 2015 թվականի մայիսի վերջին։ Գերմանիայում խոշորագույն ֆինանսավարկային ինստիտուտը անցկացրել էր ներքին հետաքննություն և պարտադրված հանգստի է ուղարկել Մոսկվայում իր աշխատակիցների մի մասին։ Ամերիկացի ռապեր և պրոդյուսեր Քերթիս Ջեյմս Ջաքսոն III-ը, ով ավելի շատ հայտնի է 50 Cent մականվամբ, դատարան դիմում է ներկայացրել վարկատուններից պաշտպանվելու համար համաձայն ամերիկյան սնանկացման մասին 11-րդ հոդվածի նա խնդրել է իրեն սնանկ ճանաչել։ Ըստ դատական փաստաթղթերի, ինչպես երաժշտի ակտիվներ, այնպես էլ նրա պարտքերը Կոնեթիքըթի Հարֆորդ քաղաքի դատարանի կողմից գնահատվում են 10 միլիոնից 50 միլիոն դոլար։ Դրա հետ մեկտեղ անցյալ ուրբաթ AP գործակալությունը հաղորդել է Մանհեթենի դատարանը, որոշել է, որ Ջաքսոնը ըստ կնոջ հայտի պետք է վճարի 5 միլիոն դոլար, ով մեղադրել է նրան իր անձնական կյանքին խառնվելու համար։ 2009 թվականին Ջաքսոնը օգտագործել է նրա անձնական տեսանյութը իր հոլովակում, ուղված իր մրցակից ռապեր Ռիկ Ռոսի դեմ։ Բախումներ Հյուսիսային Իռլանդիայում, դիտենք մանրամասները։ Հյուսիսային Իռլանդիայում ոստիկանները տարբեր աստիճանի մարմնական վնասվածներ են ստացել օրանժիսների երթի ժամանակ։ Երթը սկզբում խաղաղ է եղել, մինչև հյուսիսիրլանդական բողոքականները մոտեցել են Կրամլին փողոցին, որտեղ ակցիա էին անում տեղական ազգայնականները։ Օրանժիստները զայրացել են, որ երթի ժամանակ իրենց առջև ոստիկանական արգելապատներ են դրել և սկսել են քարեր, աղյուսների կտորներ, մետաղական առարկաներ, շշեր նետել իրավապահների ուղղությամբ։ Վերջիններս պատասխանել են ջրցաններով և ռետինե գնդակներով։ Տուժած ոստիկաններին տեղափոխել են հիվանդանոց, նրանցից մի քանիսի վիճակը ծանր է։ Նշենք, որ օրանժիստները Բելֆաստում ամեն տարի երթ են անում ի հիշատակ 1990 թվականի հուլիսի 12-ին Բոյն գետի մոտ տեղի ունեցած ճակատամարտի։ Վիլհելմ III-ի բողոքական ուժերը ջախջախել էին կաթոլիկ Հակոբ II-ի ուժերին։ Երթը գրեթե ամեն տարի վերաճում է բախումների։ 2013 թվականին տասնյակ մարդիկ լրջորեն վիրավորվել էին, ինչից հետո ոստիկանությունը արգելում է բողոքականներին մտնել կաթոլիկ թաղամաս։ Իտալացի գիտնական Լուկա Պասամոնտին կազմել է մթերքների ցուցակը, որոնք օգնում են հաղթահարել ցասումը և գրգռվածությունը։ Ագրեսիայի ժամանակ մասնավորապես խորհուրդ է տրվում ուտել տապակած կարտոֆիլ, շոկոլադ, ձկնկիթ, կաթ, պանիր, թռչնամիս, տավարի միս, խոզի միս և ընկուզեղեն։ Այս մթերքները պարունակում են տրամադրության վրա ազդող տրիպտոֆան ամինաթթու։ Հետազոտողը նշում է, որ ագրեսիան և բացասական էմոցիաները հաղթահարելը հեշտ կլինի, եթե օրական սննդաբաժնում լինի 350 գրամ այս մթերքներից, սակայն դրանց մեծ մասը շատ կալորիական են և կարող են ազդել քաշի վրա։ Պասամոնտին կարծում է, որ նիհար մարդիկ հաճախ են ագրեսիվ լինում տրիպտոֆանի սեղության պատճառով։ Իր ծնողներին տեսնելիս այս երեխայի արձագանքը շատ հուզիչ է։ Բանն այն է, որ Pfeiffer անունով այս փոքրիկ աղջնակը ի ծնե շատ վատ տեսողություն ունի, բայց իր նոր ակնոցի շնորհիվ փոքրիկը առաջին անգամ կարող է պարզ տեսնել նրա ուրախությունը անհավանական վարակիչ է։ Դեպքը եղել է Օհայո նահանգի Սինսինատի քաղաքում։ Սկզբում փոքրիկը ընդդիմանում է ակնոցի իր աչքերին դնելու մոր փորձերին, չհասկանալով, թե ինչու է այդքան համառորեն ուզում այդ առարկան դնել իր աչքերին, բայց ակնոցից այն կողմ աշխարհը առաջին անգամ տեսնելուց հետո փոքրիկի արձագանքը աննկարագրելի է։ Այսօր այսքանը, նորությունների հաջորդ թողարկումը դիտեք վաղը նույն ժամին։